Ինքը դնորենն է Երևանի Պետական Համալսարանի UNESCO-ի հայկական արվեստի պատմության ամբյունին եւ այնտեղ իր ուսանողներուն գծածավալտե այ արվեստի մասին։ Արդեն իր գենսակրական այստեղ դպեցավ եւ ավելոք չեմ սկարացելու այդ մասին, պրոֆեսոր Ասսիան։ Ես շատ ուրախ եմ, որ ևս մի խումբ, որի մեջ նաև իմ նախկին ունկնդինները կան, նախորդ զեկություններից ներկա գտնված անձինք նույնպես ներկա են, և այսօր պիտի անդրադառնամ ձեզ այս նյութին, նոր ճուղայի կամ Սպահանի հայ վաճառականների գործունեությանը արվեստի տարածման տեսանկյունից։ Մեզ համար վաճառական հասկացողությունը բավականին պարզ և հասարակ հասկացողություն է։ Մարդ, որը առնում է մի տեղից և ստանում ապրանքը վաճառում մի ուրիշ տեղ։ Իդեմս նոր ճուղայի վաճառականների մենք գործ ենք ունեցել ոչ թե պարզ, այսպիսի պարզունակ գործունեությամբ զբաղվող մարդկանց հետ։ Նոր ճուղայի վաճառականները բավական բարդ պայմաններում էին աշխատում և շատ մեծ բան էր պահանջվում հաջող վաճառական լինելու համար։ Անհրաժեշտ էր իմանալ լեզուներ, անհրաժեշտ էր իմանալ բազմաթիվ լեզուներ, անհրաժեշտ էր իմանալ դիվանագիտական ճկունություն ունենալ, անհրաժեշտ էր լինել համարձակ, անվախ և քաջ, և հնարամիտ, և արագ կողմնորոշվող, որովհետև հակառակորդները, թշնամիները, կողոպտիչները ամեն կողմ էին։ Հայ վաճառականները ոչ թե այն մարդիկ են եղել, որոնք պարզապես, ասում եմ, առել են ապրանքը և տարել վաճառել մի ուրիշ տեղ, նրանց մեջ կան զարմանալի մարդիկ, որոնք շատ մտավորական մարդիկ են, և երբ նայում ես այս մարդկանց գործունեությանը, տեսնում ես, որ նրանք հսկայական ներդրում ունեն մշակույթի մեջ։ Ես կարող եմ հիշել այսպես, օրինակ, Եղեան Մուշեղեան Կառնեցուն, որը շահ Թամասպի խորհրդականներից է, շատ մոտիկ, և նույնիսկ դիվանագիտական առաքելությամբ ուղարկվեց Ռուսաստան, ուր ձերբակալվեց և արգելափակվեց բանտի մեջ, մեղադրվելով որպես լրտես։ Այս մարդը ճամփորդում էր իր գրադարանով, գրադարանի ցանկը կա, այս մարդը իր կյանքի ճանապարհին ստեղծում էր բազմալեզու բառարաններ, բացատրություններ բառերի, ստեղծում էր բառեր, նոր բառեր, հայերեն բառեր, նրանց բացատրություններն էր տալիս, նրա թուրքերեն հայերեն բառարանը հրատարակել է իմ հայրը, հանգուցյալ Բաբկեն Չուկասեզյանը, նրա նամականին է պահպանվել, թե ինչպես ճշգրիտ և ինչքան հետևողական ձևով իր նամակագրության մեջ նա կարողանում է իր հաշիվները անել, իր հարաբերությունները ներկայացնել մարդկանց հետ, բնորոշել իրեն հանդիպած մարդկանց, և այլն և այլն։ Այս մարդը իր կյանքի ճանապարհին հավաքել է բազմաթիվ առակներ, որոնք չկան Եզովպոսի կամ Լաֆոնտենի մոտ և ուրիշների մոտ։ Այս մարդը փաստորեն բանասիրության հիմնադիրներից է ֆիլոլոգիայի, բանահյուսություն հավաքող, ժողովրդական բառոբանը հավաքող մարդ է եղել։ Ես կարող եմ հիշել մի փաստաթուղթ 1750 թվականի, որը վերաբերում է Վենետիկին, որտեղ ուրեմն հիշատակված են Վենետիկում ապրող երևելի հայերը, և նրանց մեջ կա Ստեփանոս Շահումյանը, դա Դավիթ Բեկի զինակիցն էր, զորավար, որը Դավիթ Բեկի և ազատագրական շարժման, Սյունիքի ազատագրական շարժումների անկումից հետո անցավ Վենետիկ և ընդեղ իր եղբոր հետ զբաղվում էր վաճառականությամբ։
Ես կարող եմ հիշել 1667 թվականին Ջուղայի Խոջաների կամ վաճառականների կողմից Մոսկվա ուղարկված Բոգդան Սալթանովին կամ Աստվածաթուր Սալթանյանին, որը ընտիր նկարիչ էր, 40 տարի աշխատեց Մոսկվայում և հրավիրվեց պաստորեն Մոսկվա ռուսական թագավորի կողմից. Այս մարդի նամակներից մեկում հիշատակում է, որ այսինքն մի փաստաթուղթ է թողել, որ դիմում է անում, որպեսի Աստրախանից եկող իր առևտրական բեռները, Մաքսատանը չարգելափակվեն. Այսինքն նա էլ առևտրով էր զբաղվում, Պարսկաստանից ներքին առևտրական գործունեությունն էր, Պարսկաստանից բերում էր որոշ ապրանքներ վաճառելու. Բոգդան Սալթանովը շատ մեծ ներդրում ունի ռուս արվեստի մեջ. Եվ այսպես կան բազմաթիվ մարդիկ, որոնց տնտեսական հաշվեմատյանները շատ կարևոր փաստաթղթեր են, աղբյուրներ են իրենց հաշվապահական գործունեությունը պատկերացնելու, իրենց տնտեսագիտական պատրաստվածությունը ըմբռնելու համար. Բայց բացի դրանից, ուզում եմ ասել, որ հայ վաճառականները բազմիցս ենթարկվում էին հարձակումների, մանավանդ անխնա կերպով նրանց կողոպտում էին պորտուգալացիները, որտեղ պորտուգալական նավատորմը շատ ակտիվ էր գործում և հայկական առևտրական նավերը, որոնք հնդկական օվկիանոսում էին հայտնվում, դրանք անընդհատ վտանգի էին ենթարկվում, նույնիսկ անգլացիների կողմից. Եվ հայ առևտրականները կարողանում էին մտնել զանազան երկրներ, լեզու գտնել տիրակալների հետ, ստանալ մենաշնորհներ, նույնիսկ նրանց դիվանագիտական հանձնարարությունները կատարել. Շահ Աբասը հայ վաճառականներին օգտագործում էր Լեհաստանի թագավորի հետ իր բանակցությունների մեջ, որպեսի համատեղ ճակատով հանդես գան Օսմանյան Թուրքիայի հետ, որի դեմ Պարսկաստանը կռվում էր շուրջ 1 դար, ուրեմն 1500-ից մինչև 1600-ական թվականների սկիզբը, և փաստորեն հայերի բռնագաղթը Արարատյան դաշտից, որը կազմակերպեց Շահ Աբասը, և վասպուրականից փաստորեն զուլումի կամ սոսկալի մի իրադարձություն եղան հայության համար, բայց դրանք թելադրված էին ռազմական անհրաժեշտությամբ, որտեղ Շահ Աբասը ուզում էր ամայացնել թուրքերի առաջ ճակատը, որպեսզի ոչ մի ձևով չկարողանան որևէ բան ստանալ բնակչությունից, և հայերը դարձան դրա զոհը։ Վիճակը այնքան անտանելի դարձավ հայության, որ նույնիսկ կաթողիկոսը Էջմիածինը թողեց և գնաց ապաստանեց Լվով քաղաքում, Լեհաստանում այն ժամանակվա։ Ինչևից է, ես ուզում եմ միանք անցնեմ ձեզ զանազան արվեստի գործեր ցուցադրելուն և համապատասխան բացատրություններ տալ այդ կապակցության։ Ջուղայի վաճառականները կարողացան ամրանալ Սպահանում, նրանց Շահ Աբասը հատկացրեց լավագույն մասերը, Զայանդերուտ գետի ափերը, և այստեղ բարգավաճ կերպով բարձրացավ նոր Ջուղան, մի նոր արվարձան, որտեղ կենտրոնացած էր հայերի երևելի մասը, իսկ պարս ժողովուրդը տեղափոխվեց ուրիշ մասեր Պարսկաստանի, և նոր Ջուղայում հավաքվեց փաստորեն հայության սերուցքը, լավագույն մասը, առավել տաշված մասը. Եվ այս մարդիկ իսկույն ձեռնամուխ եղան եկեղեցիների ստեղծմանը։ Արդեն 1606 թվականին սկսվեց ամենափրկիչ վանքի ստեղծումը, և հետագայում վանքը ունեցավ նորոգման զանազան շրջաններ, վերակառուցման շրջաններ 1655-ից 1664 թվականներին, հետո 18-րդ դարի սկզբին նկարազարդումները լրացվեցին։ Այս վանքի նկարազարդումներին մասնակցել են մի շարք նկարիչներ, և նրանց անունները մնացել են Մինաս Զոհրաբյան կամ Հակոբյան, Հովանես Մրքուզ, և ըստ որում Հովանես Մրքուզը արդեն 10-րդ, մենք գիտենք, որ պետք է որ աշխատած լիներ այստեղ 17-րդ դարի վերջին և 18-րդ դարի սկզբին, որտեղ մահվան թվականը հայտնի է 1714 թվականը։
Եվ մենք գիտենք, որ վանքի նկարազարդումները սկսվել են Խոջա Ավետիքի ջանքերով, որի մահվան թվականը կա 1669 թիվը հայտնի է, հետևաբար դա պետք է սկսված լիներ ուրեմն նրա մահվանը նախորդող շրջանում, նախորդող տարիներին, եւ վանքը շատ շքեղը ձևավորված, այստեղ կան Քրիստոսի կյանքը ներկայացնող բազմաթիվ տեսարաններ, եւ այդ տեսարանները կատարված են նաեւ եվրոպական արվեստի չափանիշների համապատասխան, ու նոր ճուղայում ոչ միայն մեզ համար հետաքրքիր ճարտարապետությունը կամ գեղանկարչությունը, այլև այստեղ կան ճնարակված խեցեղենով զարդարված պատեր, պատկերներ, ճնարակված խեցեղենով ստեղծված խճանկարի ձևով ստեղծված պատկերներ, դրանցից մեկն էլ Սուրբ Սարգիս եկեղեցին է, որը ունի այդպիսի զարդարանք, և մենք գիտենք, որ զանազան վաճառականներ, զանազան խոջաներ կառուցել են տվել մի շարք եկեղեցիներ, շուրջ 30 եկեղեցի է եղել նոր ճուղայում, որոնցից մնացել են 13-ը։ Մինչև անգամ Շահրիմանյանները կաթոլիկական եկեղեցի են կառուցել, որը չի պահպանվել, այսինքն ոչ միայն առաքելական եկեղեցիներ այստեղ կառուցվում, առաքելական եկեղեցիներ, այլ նաև կաթոլիկական։ Կաթոլիկների ազդեցությունը, ներկայությունը բավականին ուժեղ էր ճուղայում, որտեղ այստեղ կային պորտուգալացի ավգուստինյաններ, կային այստեղ իտալացի կարմելիտյաններ, կային այստեղ ֆրանսիացի կապուչինյաններ, կային ճիզվիտների և դոմինիկյանների միաբանություններ, և այս միաբանությունները հարաբերության մեջ էին հայ քրիստոնյա բնակչության հետ, մինչև անգամ նրանց մոտ սովորում էին օտար լեզուներ, երիտասարդները, դրանցից մեկն էր իմ հիշատակած Եղիա Մուշեղյան Կարնեցին, և ներողություն, Կատարինե, այս Կատարինե, Սուրբ Կատարինե եկեղեցին կառուցել է Խոջա Եղիազարը 1622-23 թվականներին։ Սա ուրեմն Խոջա Նազարի կառուցած 1610-13 թվականների կառուցած Սուրբ Գևորգ եկեղեցին է, և դուք տեսնում եք խճանկարի ձևով, բայց ճնարակված խեցեղենից պատրաստված ծննդյան տեսարանը, Մոգենի երկրպագության պատկերը, որը 1619 թվականին է վերաբերում։ Ջուղայի խոջաները ոչ միայն կառուցում էին եկեղեցիներ, նրանք նաև փրկագնում էին ձեռագրեր։ Ահավասիկ այս ձեռագիրը, որը 1321 թվականի գործ է և ստեղծվել է Գլաձորի տարածքում, Հյուսիսային Հայաստանում, նշանավոր մարանկարիչ Թորոս Տարոնացու ձեռքով, և Թորոս Տարոնացու դիմանկարի միջայլոց կա մեր կողմից վերարտադրված այդտեղ սեղանի վրա, և Թորոս Տարոնացին շատ ընտիր նկարիչ է եղել, որը իր գործընկերների հետ բավական ձեռագրեր է նկարազարդել։ Թորոս Տարոնացու մի ձեռագիրը պահվում է UCLA-ի գրադարանում և Գետի թանգարանում մի քանի տարի առաջ այն ցուցադրվեց։ Դա Թորոս Տարոնացու ամենահին ձեռագրերից մեկն է։ Եվ սա 1321-ի ձեռագիրն է, որը պահվում է բրիտանական գրադարանում, Լոնդոնում։ Եվ այս ձեռագիրը ժամանակին Խոջա Սաֆար անունով մի մեծահարուստ վաճառական գնել է և աստորեն փրկել է, որովհետև խնամքով է վերաբերվել, լավ պահել է, պահպանել, իր ժառանգներն էլ շարունակել են դա պահպանել, և մինչև անգամ 1621 թվականին նա վերականգնել է տվել ձեռագիրը։ Այն ինչ որ դուք տեսնում եք, այս երկու էջը, դրանք Թորոս Տարոնացու ձեռքով են նկարված։ Այս մյուս ձեռագիրը, սա էլ Կիլիկիայում է ստեղծվել 1289 թվականին, սա արքայական ձեռագրերից մեկն է, Կիլիկյան արքաներից մեկի ուրեմը պատվերով է արվել, հետում երկրորդ թագավորի, և գրիչը, թերևս նաև մարանկարիչը Ստեփանոս Վահկացին է, որ շատ հայտնի մարանկարիչ է եղել Կիլիկիայում,
Եվ այս մարդու ձեռագիրը, Ստեփանոս Վահկացու ձեռագիրը, անավարտ էր մնացել։ Ու Խոջա Նազարը ձեռք է բերում այս ձեռագիրը 17-րդ դարում և տալիս է Նոր Ջուղայում բավական հայտնի դարձած Մեսրո Խիզանցի մանրանկարչին, որը ջուղայր տեղափոխվել իթիվս ուրիշ խիզանցիների, խիզան քաղաքը Բիտլիսի մոտ ռասպուրականի տարածքում, և խիզանը նույնպես ենթարկվեց պաստորեն տեղահանության, խիզանցիների մի մասը հայտնվեց Նոր Ջուղայում և ուրիշ վայրերում Պարսկաստանի, և Մեսրոպ Խիզանցին շատ հայտնի դարձավ, իմիջայլոց Գետի թանգարանը ունի Մեսրոպ Խիզանցու մի ձեռագիրը, որը Գերմանիայում նշանավոր Լյուդվիգի հավաքածուի մեջ էր գտնվում, և շատ ձեռագրեր կան, որ Մեսրոպ Խիզանցին նկարազարդել է։ Պաստորեն երկրորդ նկարիչն է նա, և Խոջա Նազարը նրան է հանձնարել նկարազարդել այս ձեռագիրը ամբողջացնել։ Այն երկու էջը, որ դուք տեսնում եք, դրանք ոչ թե Ստեփանոս Վահկացու գործն են, այլ Մեսրոպ Խիզանցու աշխատանքն է։ Իսկ սա Աստվածաշունչ Մատյան է, որը Կոստանդնուպոլսում է ստեղծվել 1620 թվականին, և նկարիչն է Հակոբը, գրիչն է Հակոբը, նկարիչը Խաչատուրը, և այն պատվիրվել է, ոչ թե ձեռք է բերվել, այլ պատվիրվել է Խոջա Նազարի կողմից։ Պետք է ասել, որ Ջուղայում մի քանի առիթներով է հիշատակվում Խոջա Նազար անունը։ Շատ նշանավոր էր Խոջա Նազարը իբրև քաղաքի քալանթար, քաղաքագլուխ այդ Նոր Ջուղայի տարածքի, և նա գալիս է հին Ջուղայից, իսկ Նազարի որդին Սաֆարը և Նազարի մյուս որդին Սաֆրասը, սրանք ուրիշ նշանավոր մարդիկ են դառնում, որոնք ունեն իրենց յուրահատուկ պատմությունը, իրենց գերդաստանի վերաբերյալ կան շատ հետաքրքիր վկայություններ, դա մի ամբողջ հոդված գոյություն ունի Հարություն Քյուրձյանի, որ կոչվում է Խոջա Նազարի գերդաստանը, և դա և տապանաքարերն են ընդգրկված այդ տվերից արձանագրություններով, և նրանց ունեցած արվեստի գործերը, ձեռագրերը, որ կապվում են նրանց ընտանիքի հետ, և այլն և այլն։ Եվ իհարկե նաև այս Խոջա Նազար անունը հայտնվում է նաև որպես եկեղեցիներ պատվիրած մարդու անուն, Սուրբ Գևորգ եկեղեցին ասեցի արդեն ինքներ պատվիրել, և ջուղայեցիները իրենց գործունեությունը ծավալում էին դեպի դուրս, ինչպես ասեցի։ Նրանք արևելքից տանում էին դեպի արևմուտք Գորգեր, տանում էին հում Մետաքս, Գորգը տանելը բավական դժվար էր, և նրանց համար հում Մետաքսի իհարկե մենաշնոր էր ապահովել Շահ Աբասը, և հետո մյուս շահերներ դահարգում էին այդ մենաշնորը, բայց ըստ երևույթին նույնիսկ այս հում Մետաքսի տեղափոխությունն էր ծանր խնդիր նրանց համար, և նրանք այդ հում Մետաքսի արտադրությունն են մինչև անգամ հիմնում Հայաստանում, և շարունակում են այդ ձևով տեղափոխությունը դեպի Եվրոպա, և նաև գորգեր են գործել տալի ու տանում դեպի Եվրոպա։ Ջուղայի վաճառականները նաև տանում էին դեպի Եվրոպա ուրիշ համեմունքներ և այլ և այլ, և ջուղայեցիները հաստատվելով զանազան երկրներում, նրանք ձերք էին բերում գործընկերներ նաև օտար վաճառականների, օտար առևտրականների մեջ, կարողանում էին մարքսատներով անցկացնել իրենց ապրանքները, լեզու գտնել, և քանի որ ռուսական թագավորի մոտ շատ հարգված էին, ապա ռուսական թագավորը առաջարկում է ջուղայեցի վաճառականներից մեկին, Սահրադի որդի Զաքարին, որ նա ուրեմն Մոսկվա բերի որևէ լավ նկարչի, Նոր Ջուղայից բերի Մոսկվա, որպեսի աշխատին այնտեղ։ Ռուս թագավորը բերում էր նաև Եվրոպայից նկարիչներ, որպեսի
զանազան ու այլազան ոչերով կարողանա զարդարել իր ապարանքները, իր պալատները և արվեստը խրախուսի ու զարգացնի Ռուսաստանում։ Եվ այսպես 1667 թվականին Բոգդան Սալթանովը հայտնվում է Կրեմլում, Մոսկվայի Կրեմլում աշխատանքի անցնում, այսինքն պալատում Մոսկվայի կենտրոնում, և մինչև 1703 թվական աշխատում է դեղ, վախճանվել է 1703 թվականին, նա համարվում է, որ նա ոմն Խոջա Սոլթանի որդին է, որի դիմանկարը մենք հետո կտեսնենք պահպանվել է Տեր Բարսեղյանների տանը, որպես որնանկար ներկայացված էր։ Սալթանովի ստեղծագործությունները այսօր էլ պահվում են Ռուսաստանում և Կրեմլում և Մոսկվայի ուրիշ թանգարաններում կամ ուրիշ շենքերի պատերն են ձևավորում։ Այս պատկերը, որ դուք տեսնում եք, մի գրքից է, որ նա ձևավորել է, դա կոչվում է Սիբիլաների գիրք, և 1672-73 թվականներին է վերաբերում։ Բոգդան Սալթանովը իր հետ բերում է Ռուսաստան արևմտյան արվեստի իմացություն։ Նրա, օրինակ, մի նկարը կա, որը Ռուբենսի Նիզակի հարված պատկերից է ներշնչված, և զարմանալիորեն Ռուբենսին ծանոթացնում է ռուսներին ջուղայի ճանապարհով, ոչ թե Ռուբենսի արվեստը գալիս է Հոլանդիայից դեպի ուղարկի Մոսկվա։ Սիբիլաների գիրքը բավական շքեղ է հրատարակված, և ինչպես տեսնում եք, եվրոպական ոճով են նկարները, նաև ստեղծել է ռուսական ցարի թագավորի Ֆյոդոր Ալեքսեևիչի այս դիմանկարը 1685 թվականից հետո, և նրան Ֆյոդոր Ալեքսեևիչը նույնիսկ պարգևատրել է։ Սա ահա Խոջա Սոլթանի նկարն է, սա որնանկար է Նոր Ջուղայում, և Նոր Ջուղայում վաճառականները ունեին իրենց ապարանքները, այդ ապարանքները նկարազարդված էին, որնանկարներ ունեին, ժբախտավար այդ փոքրիկ պալատները քանդված են մեծ մասը, միայն մեկ-երկուսը ժամանակին շահի կինը, այսինքն թագուհին, վերջին թագուհին գնել է ժամանակին, և այստեղ արվեստի կենտրոն է հիմա հիմնադրված, ու այդ ձևով պահպանվել են որմնանկարները։ Մեր ձեռքն անցան լուսապատկերներ մի քանի տարի առաջ, որոնք ժամանակին նկարվել էին այդ որմնանկարներից, և մենք դրանք թվանշայնացրեցինք մեր ամբիոնում, շուրջ 500 նկար, և երբ դիմեցինք Միացյալ Նահանգներից թոշակ ստանալու համար, խմբական աշխատանք անելու համար, անսեֆի, ուրեմն այդպիսի գրանտ գոյությունի, որ ավելի շատ տալիս է դրան Հայաստանի գիտնականներին ճշգրիտ գիտությունների, ֆիզիկայի, մաթեմատիկայի, քիմիայի և այլնի համար, շատ քիչ տալիս է բանասիրության համար կամ պատմության, հազիվ 1-2 կամ 3, և դա մեզ մերժվեց, և շատ զարմանալի էր, որ ժյուրին, որը ընտրություն է անում, չհասկացա, որ համաշխարհային արվեստում չկա այդպիսի դեպք գրեթե, որպեսի գունավոր պատկերները պահպանված լինեն, իսկ բնօրինակները ոչնչացված լինեն, և ուզենաս գունավոր նկարների վերաբերյալ աշխատանք անես ուսումնասիրություն խմբով, և դա չխրախուսվի, այսինքն սա ապշելու բան էր, թե որքան գրագետ չեն այն մարդիկ, որոնք գիտական ուսումնասիրության համար փող են տալիս, որտեղ գիտեք ինչ, ճշգրիտ գիտությունների մեջ ես տեսել եմ շատ մեծ գիտնականներ, ոչ հայ, որոնք շատ լավ գիտեն մշակույթը և արվեստը և գրականությունը, դժբախտաբար արևմուտքում այս տեսակ գիտնականները քիչ են, և ըստ երևույթին նաև հայերի մեջ այն մարդիկ, որոնք տալիս են այդպիսի թոշակներ, նրանք էլ արվեստից, գրականությունից, պատմությունից բավական հեռու մարդիկ են, և ճիշտ մարդիկ չեն, որ պետք է որոշեն հայագիտության ճակատագիրը Հայաստանում։ Ուրեմն կներեք այս պորտքումի համար, բայց սա այսպես տարիներով կուտակված ցավալի հանգամանք է, քանի որ առիթն է, տեսեք ինչպիսի որմնանկարներ են, տեսեք ինչ գեղեցկություն է սա, սա մի տան որմնանկարներն են,
Ոչ ուս է տալիս, թե ճուվայինցի վաճառականները ինչ ճաշակ ունեին, նրանք լինելով Եվրոպայում ինչեր էին տեսնում, ինչպես էր իրենց աչքը բացվում, ինչպես էր իրենց մտահորիզոնը լայնանում, ինչպես էին իրենք ավելի ազատ մտածում, ինչպես էին նրանք գալիս Պարսկաստան և առաջ մղում Պարսկաստանի արվեստը. Միրե դուք կարծում եք, որ այն նկարիչները, որոնք զարդարել են պարսկական պալատները շահի ջուղայ բանում, սպահանում, միրե դուք կարծում եք, թե դրանք բոլորը պարսիկ են եղել։ Այդտեղ թաքնված են դրանց տակ այն հայ նկարիչները, որոնք այս ապարանքներում են աշխատել։ Եվ դժբախտաբար մեր ձեռքերը կապվում են առաջ մղելու համար այս թեզերը ցույց տալու համար, թե հայ վարպետները ինչ ներդրում են արել պարսկական արվեստի մեջ։ Հեղինակները միշտ չի, որ մենք իրենք ովքեր են։ Որովհետև Սալտանովն է եվրոպական արվեստի սկզբունքներով է աշխատում։ Այստեղ եվրոպական հագուստներով անձինք են ներկայացնում։ Ուրեմն, ինչպես ասեցի, հայ խոջաները, վաճառականները նաև պատվիրում էին ծերագրեր, ահավասիկ դրանցից մի աստվածաշունչ, որը 1643-46 թվականների աշխատանք է, գրիչը Ստեփանոսն է և պատվիրատուն Սաֆար Ամիր Ազատենցն է։ Գրքասիրություն, սա է, որ պիտի բնորոշում է այս վաճառականությանը, գրքի սերը, ինչ որ մենք հիմա չենք տեսնում մեր ներկայիս վաճառականության մեջ, բայց պետք է նկատի ունենանք, որ հաջողայի վաճառականները ամբողջ աշխարը կարծես իրենց ցանցի մեջ էին առել, իրենց առևտրական ցանցի մեջ։ Սա շատ զարմանալի մի հյուսված ցանց էր, որ ուրեմն հայ վաճառականները ոչ միայն Աստրախանով, ուրեմն Կասպիցով բարձանում էին դեպի Ռուսաստան, ռուսական գետերով գնում էին դեպի Մոսկվա, այլև Հնդկական օվկիանոսով գնում էին դեպի Մանիլա, այնտեղից գնում էին դեպի Հնդկաստան ու Չինաստան, և բացի դրանից մի նավ է հայտնաբերվել ջրի տակից Հարավային Ամերիկայի ափերի մոտ, հայկական նավ, և ուրեմն այդ նավը դրել են ցուցադրության շատ զարմանալի երևույթ է։ Այս ձեռագիրը, ինչպես տեսնում եք, արևմտյան շնչով է արված, արևմտյան արվեստի սկզբունքներով, և սա բնական է, որովհետև վաճառականների այս մարդկա, այս ճյուղայի վաճառականների ապրած ժամանակաշրջանը, դա տպագիր գրքի տարածման շրջանն է։ Եվ որ տպագիր գիրքը և կամանավանդ եվրոպական գիրքը տարածում էր գտնում արևելքում, գալիս էր դեպի արևելք։ Եվ ոչ միայն տպագիր գիրքը, այդ տպագիր գիրքը ուներ փորագրություններ, նկարներ, նշանավոր նկարիչների, եվրոպական հայտնի նկարիչների փորագրություններ, սև ու սպիտակ, բայց այդ տպագիր գրքից բացի ձեռքով բերում էին հատուկ փորագրություններ, նաև առանձին փորագրություններ, և դրանք էլ էին տարածվում, դա կոչվում է print culture։ Այս print culture-ը մենք տեսնում ենք արևմտյան արվեստի ուշեղ ազդեցությունը չինական արվեստում, հնդկական արվեստում, պարսկական արվեստում, թուրքական արվեստում, հայկական արվեստում, ռուսական արվեստում, բալտիկյան երկրների արվեստում, Լիտվա, Լատվիա, Լիտվանիա, բոլորը տպագիր գրքի հետ է գալիս, և երկարչական գիտելիքը սկսում է արագանալ, որովհետև ոչ թե ուսուցչից է միայն սովորում նկարիչը գիտելիք, այլև գրքից է ստանում նկարչական գիտելիքը։ Սա Լվովի հայկական փողոցն է։ Հայկական փողոցը, սա միակ կենտրոնը չէ հայերի, և հայկական եկեղեցին էր միակ սրբավայրը չի հայերի։ Հայերը Լվովում ունեցել են մի ուրիշ, ուրեմն, եկեղեցի, մոտավորապես մի կես ժամ ճանապարհ հեռավորության վրա, ավելի հեռու, բայց այս փողոցի վրա հայկական տներ կան մինչև այսօր, Մուրատովիչների, Թումանովիչների, Լուկասևիչների, իսկ եթե այս փողոցից, ուրեմն մենք վերևից թեքվենք կամ ներքևից թեքվենք, և այն գալիս առաջվում է Կրակովյան փողոցին, խաչվում է Կրակովյան փողոցին, մուտքը եկեղեցու Կրակովյան փողոցից է։ Եթե մենք ուրեմն գնանք դեպի հրապարակը, այսինքն 3 րոպեում կհասնենք հրապարակ այս փողոցից, հրապարակի վրա էլ հայտնվում են հայերի տները, և դրանք ապարանքներ են, պալատներ են ամեն մի տունը,
հրապարակից սկիզբ առնում ռուսական փողոցը, բարձրանում դեպի վերև, դեպի լեռը։ Եվ փողոցի հրապարակի, ռուսական փողոցի և հրապարակի ուղակի անկյունում Վարդանովիչների տունն է։ Մտնում ես ներս, բակում տեսնում ես գրված է պատանի ներքևը, քիվի վրա, Աստված պորտնե ստունս ծայց, ուրեմն 1720 թիվ։ Հայ վաճառականները, որոնք ապրում էին այստեղ, աշխատում էին ոչ միայն Լեհաստանում, նրանք շարժվում էին դեպի Ռումինիա, շարժվում էին դեպի Հունգարիա, շարժվում էին դեպի Ֆրանսիա, Յակոբ Պասխալիսը ոչ միայն Ուկրաինայի կամ Լեհաստանի տարածքում էր մանուֆակտուրա ստեղծել և մետաքսե գոտիների արտադրություն, այլև Լիոնում, Ֆրանսիայում էր ստեղծել արդեն։ Այսինքն հայ վաճառականները իրենց ազդեցությունը տարածում էին դեպի արևմուտքեր։ Սա Բաքն է, այստեղ հիմա խաչեդությունը, որ դուք տեսնում եք, նորոգման ընթացքում է։ Հռոմի Պապի այցելության կապակցությամբ այս եկեղեցին բարեկարգվեց և փակ էր, պահեստի էր վերածված երկար տարիներ, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, որովհետև մինչև երկրորդ համաշխարհային պատերազմը հայերը ապրում էին Լվովում, բայց գերմանացիներից հետո, երբ որ սովետական զորքերը գրավեցին Լվովը, արդեն պատերազմի ավարտին, այդ ժամանակ հայերը, լեհահայերը չուզեցին մնալ սովետական իշխանության տակ և անցան դեպի Լեհաստան։ Այսօր լեհահայերը Լեհաստանում ունեն իրենց կազմակերպությունները, իրենց միությունները, և պետությունը օգնում է նրանց, հատուկ դրամ է տալիս, նույնիսկ մեծահարուստ լեհահայեր կան, որոնք ուզում են Լվովում նորոգել, լավ բարեկարգել տները, հայկական, օգնում են հայկական կյանքի աշխուժացմանը, և նոր ալիքները հայերի, որոնք գնացել են վերջին 20 տարվա ընթացքում, մինչև անգամ Արցախից, Ղարաբաղից մի հայ մարդ կա այնտեղ, որը հայերը այստեղ ռեստորանային այսպես բիզնես ունեն, և ճիշտ այս Լվովի հայկական եկեղեցու կողքին կա հին բանկի շենքը, որտեղ սքանչելի ռեստորան է բացել մի արաբացի մարդ, որը Բաքվում էր ապրում, Բաքվի ջարդերից ազատված, և նա նորոգել է տվել եկեղեցին, և հիմա Լեհաստանից վարպետներ է հրավիրել, որոնք խաչելությունն են նորոգում։ Այս եկեղեցին կառուցվել է 13-րդ դարում, ներսը ձևավորված է ոչ միայն 13-րդ դարի որմնանկարներով, այլև 20-րդ դարում էլ է ձևավորվել։ Սա Խորանի մասն է, որտեղ պատարակ է տեղի ունենում, և Խորանի հատվածը և պատերը նկարազարդված են Ռոզեն ազգանունով, մականունով մի մարդ նկարչի կողմից, որը ըստ որոշակյունների հայ է, ըստ լեհերի, լեհ գիտնականները ասում են հայ է նա, իսկ կա նաև կարծիք, որ նա հայ չի։ Եվ Ռոզենը այստեղ Պասադինայում է հետո եկեղեցիներ ձևավորել, ու շատ զարմանալի փաստ է, որ հայությունից հեռու մի մարդ նկարազարդել է եկեղեցու ներսը։ Սա, ուրեմն, Լեհաստանի վաճառականների բարեհաճությունը վայելող նկարչական մի ընտանիքի ստեղծագործություն է, Բոգուշների ընտանիքը բավական հայտնի էր, և թե վաճառականությունը հայ, և թե հայ բնակչությունը Լեհաստանի և Ուկրաինայի շատ մեծ դժվարություններ ուներ, որովհետև ներողություն, հետապնդվում էր կաթոլիկների կողմից, կաթոլիկ եկեղեցին թույլ չէր տալիս և խանգարում էր ամենքին, և նաև նկարիչների համար շատ ծանր էր, արվեստագետների համար, և նրանք էլ ստիպված էին իրենց նկարչական եղբայրությունները ստեղծել, Բոգուշները, և այդ դժվարությունները անցնել։ Զիգմունդ կամ Սիգիզմունդ III թագավորի դիմանկարն է, Պավել Բոգուշի կողմից արված, այս նկարչի գործերը պահվում են և Լեհաստանում, և Ուկրաինայի թանգարաններում։ Հայ վաճառականները Պարսկաստանից և ուրիշ վայրերից, արևելքից բերում էին տեսակ-տեսակ արվեստի գործեր, գորգեր առաջի հերթին, և գորգերը ըստ որում կաշարք էին իբրև տրվում։ Ուրեմն Լվովի եկեղեցու արձանագրությունները կան, որ ուղղակի արձանագրվում է, թե նշանավոր իշխաններին քանի գորգե կաշարք տրված, մոտավորապես 20 գորգ, ուրեմն չափանիշներ, 20 գորգ կաշարք տալու, և այս գորգերը պարսկական էին համարվում, բայց ըստ երևույթին հայերն էին դա նաև ստեղծում Պարսկաստանում կամ Հայաստանում,
Եվ գորգերի մի մասը ունեն լեհ ազնվականների զինանշանները։ Polish կամ Polonese կոչվում այդ գորգերը։ Հայերի աշխատանք են նաև համարվում ռումանց կողմից։ Մանավանդ արծաթե թելերով են դրանք, ոսկե թելերով են դրանք նաև զարդարված։ Եվ այս արհեստը Պոլսում հայերի ձեռքին էր դեռևս նույնիսկ 19-րդ կամ 18-րդ դարերում հայերը գործարաններ ունեին այս ոսկե թելի, իսկ 16-րդ դարում հայկական լեհ թագավորներից մեկը 16-րդ դարի վերջին 3 հայ տղամարդկանց Պոլսից հրավիրում է այս ոսկե թելերի արվեստով զարդարելու գորգեր ստեղծելու։ Այստեղ դուք տեսնում եք գավազանի նման մի բան, որի բուլավա են ասում, սա զարդարվում է թանգարժեք քարերով և ոսկուց արծաթից է պատրաստվում, և սա ընդհանրապես ռազմական առաջնորդները, լեհ ռազմական առաջնորդներն են ունենում։ Սա Սաֆար Մուրատովիչն է, նշանավոր մի վաճառական, որը դիվանագիտական առաքելություն էր կատարում լեհական թագավորի մոտ և հանդիպումներ ունենում և լեհական թագավորի և Պարսից շահի հետ, ուրեմն Սուրհանդակի դիվանագետի դերակատարություն ուներ և այս դիվանագիտական աշխատանքը տանում էին հայերը բավական երկար ժամանակ։ Սա էլ Սիմոն Մուրատովիչն է։ Այս դիմանկարները մոտարապես այս չափի են և պահվում են Ուկրաինայում, Օլեսյան ամրոցը կա, մոտարապես Լվովից մի ժամ կես ավտոբուսի ճանապարհ է։ Թուրքիայից էլ էին բերում, Սկյուտարից բերում էին այսպիսի մետաքսով զարդարված, թավիշով ստեղծված սքանչելի հագուստներ, կտորեղեն։ Այս գոտիները բավական մեծ ընդունելություն գտան լեհերի շրջանում և հայերը արտադրություններ ունեցին, դա փաթաթվում էր լայն գոտիներին, փաթաթվում էր Իրանի շուրջը։ Սա Պարսկաստանից բերված գորգ է և Մոմակալի 5. Հետաքրքիր են այն սրերը, որոնք բերում էին Դամասկոսյան ողպատից ստեղծված սրերը, որ բերում էին այդ վաճառականները, այդ սրերը երբեմն հայտնի են փաստեր, որ լեհական թագավորը հանձնել է իտալացի վարպետներին, որպեսի զարդարեն Պատյանը և Կոթը, դժգոհ մնալով աշխատանքից հանձնարել է հայ ոսկերիչներին, որտեղ Լեհաստանի հայ ոսկերիչները բավական նշանավոր էին և շատ հաջող։ Միջայլոց պետք է ասեմ, որ սրերը մաս էին կազմում նաև հայ վաճառականների տարազին։ Հայ վաճառականների տարազն են զարդարվում է սրերով։ Հայկական սրերի արվեստը դժբախտաբար չի ուսումնասիրված։ Շատ հետաքրքիր մի ասպարեզ է, ահա այս գոտիները, որոնք հայերը բերում էին Պարսկաստանից, Քաշանի աշխատանքն է, 17-րդ դար, 17-18-րդ դար, բայց նաև արտադրությունը հիմնել է Լուցկ քաղաքում, Ուկրաինայի տարածքում, ներկայիս Ուկրաինան է։ Սրանք էլ տեսակ-տեսակ տեքստիլի նմուշներ են, հագուստների մնացորդներ, որոնք բերվել են կտորեղենը Թուրքիայից, Պարսկաստանից, Հայաստանից բերված արծաթե գոտի 18-րդ դարի։ Եվ հայ վաճառականությունը կապված էր զարազան երկրների հայ վաճառականները իրար հետ կապ էին պահում, և ճյուղահեցիները հատկապես հիմնադրվել էին Վենետիկում, իրենց կարևոր հենակետերից մեկն էր Վենետիկը, և նրանց ապրած թաղը կիցեր հույների ապրած թաղ են։ Նրանք, ովքեր Վենետիկ կգնան ձեզնից, կարող են այդ թաղը շատ հեշտությամբ գտնել, եթե կողմնորոշվեն Բիզանցիո կամ Բյուզանդիա հյուրանոցի տեղադրությամբ, որը գրեթե նույն փողոցի վրա է, որը այսօր կոչվում է Ռուգա Ջուֆա, այսինքն ջուղայեցիների փողոց, և շարունակությունը արդեն հունական թաղներտ էր և կա ներկայիս հելենական ուսումնասիրությունների ինստիտուտը։ Ահա այսպես է կոչվում Ռուգա Ջուֆա։ Եվ մուտքը, տեսնում եք, որտեղ մարդիկ են աստիճաններով բարձրանում, այսպեսի նեղլիկ փողոց է, այս հրապարակում կա եկեղեցի, որտեղ ջուղայեցի վաճառականները գալիս էին պատարակի ժամերգության։ Աստիճանների տակ փոքր ջրանցք է անցնում, սա արդեն ջրանցքի վրայից, աստիճանի վրայից է նկարված, այն եկեղեցին, որ գալիս էին նրանք արարողության։ Սա հեռու չի Սուրբ Մարկոսի տաճարից։ Եվ հետաքրքիր այն է, որ ուրեմն
Ոչ մի հետահետքեր չեն մնացել այս եկեղեց, այս փողոցի վրա, ուրիշ հայկական հետքեր, բայց հետքեր մնացել են ջողայեցիների ուրիշ վայրերում, օրինակ, սա Սուրբ Մարկոսի տաճարն է, Սուրբ Մարկոսի հրապարակն է, և Սուրբ Մարկոսի տաճարի սյուների վրա, այստեղ փնջաձև են սյուները, ինչպես տեսնում եք, ուրեմն ձախի կամարի տակ, աջ կողմի սյուների վրա, կարելի է տեսնել աջ չափ մի արձանագրություն, Խաչատուր ջուղայեցի, 17-րդ դարեր, փոքր տարերով գրված է, բայց աչքի մակարդակի վրա է, կարելի է հեշտությամբ տեսնել. Ձախի վրա, սյուների վրա կան ավելի մեծ արձանագրություններ, որ մի ավելի մեծ տարերով են, բայց դժվար ավելի ընթերնելի, քայքայված են ավելի. Եվ եթե ուզենանք անցնել դեպի ձախ, ճիշտ այնտեղ, որտեղ վերջանում է Սուրբ Մարկոսի տաճարը, եթե մեջքով կանգնացես դեպի մուտքը, աջ ես թեքվում, նորից աջ և տեսնում ես մի մեծ կամար, կամարի տակով գնում ես, որտեղ ճյուղավորվում են փողոցները, եթե ձախի փողոցը առնես և գնաս մի 50-30 մետր, նայելով դեպի վերև կարող ես հետևել ցուցանակին, հայերեն ցուցանակ կա, հայկական Սուրբ Խաչ եկեղեցին, հայկական Սուրբ Խաչ եկեղեցին հերուչի տեղ, կենտրոնում է ուղղակի, և առաջ դա եղել է առաքելական հայկական եկեղեցի, ինչպես ասենք Լվովի հայկական եկեղեցին, որը հետո կաթոլիկական դարձավ, որովհետև 17-րդ դարում Լեհաստանի հայերը բռնի կաթոլիկացվեցին, և որպես կաթոլիկ եկեղեցի Լվովի եկեղեցին գործեց մինչև Երկրորդ համաշխարհային պատերազմը։ Հիմա Լվովի եկեղեցին վերջին տարիներին հայ գաղութի ջանքերով անցել է առաքելական հայկական եկեղեցում, և Էջմիածնից Տեր Թադեոսը եկել և այնտեղ շատ լավ բարի մի քահանա է, իսկ այս եկեղեցին հակառակ ճակատագիրը ունեցավ, այս եկեղեցին, որ հայկական առաքելական եկեղեցի է Սուրբ Խաչը, փոքրիկ եկեղեցի է, այս սրահից ավելի փոքր, այդ եկեղեցին ուրեմն դարձավ կաթոլիկ Մխիթարյան միաբանության սեփականությունը, և երկու շաբաթը մեկ Սուրբ Վազարից գալիս են Մխիթարյան վարդապետներից որևէ մեկը, ժամերգություն է անցկացվում, պատարակ է այնտեղ տալիս, և գալիս են իտալացիներ հիմնականում, որոնք մոտիկ ապրողներ են, և փոխանակ գնալու ուրիշ եկեղեցի իրենց համար հաճելի այդտեղ լինել, և այս եկեղեցում, Սուրբ Խաչ եկեղեցում կան նստարաններ, նստարանների վրա կան զինանշաններ, հայտ է փորագրված զինանշաններ, որոնք ջողայեցի վաճառականների հետ են կապվում, սա հայկական նագույն գիրքն է, 1512-ին թվված, և գալիս եմ դեպի ամենանշանավոր կենտրոններից մեկը հայկական, սա կարմիր շենքը, տեսնում եք, Դանիելի հյուրանոցն է, ամենաթանկ հյուրանոցներից մեկը, մի գիշեր է այստեղ արժի 500 եվրոից մինչև 2500 եվրո, ուրեմն այստեղ ամերիկյան ամենանշանավոր ֆիլմերը, Ջեյմս Բոնդ և այլ նկարվում են այստեղ, շատ շիկեղ հյուրանոց է, դա Շահամիրյան եղբայրներին պատկանող 3 պալատներից մեկն է, 17-րդ դարում 6 եղբայր, Շահամիրյան եղբայրները իրենց ձեռքը վերցրեցին ամբողջ հարստությունը, գրեթե Եվրոպայի ամենահարուստ մարդիկ դարձան, Շահամիրյան եղբայրները այնքան հարստացան, որ իրենք գրեթե ուղղորդում էին հայ խոջաների առևտուրը ամբողջ աշխարհում, Շահամիրյան եղբայրներին է պատկանել նաև Քաբեի Քոնթի ներկայիս հյուրանոցը, որը պալատն է եղել իրենց, և Շահամիրյան եղբայրներին Վենետիկի ղեկավարությունը, դոժը, դուքսը դիմում է խնդրանքով, որ Վենետիկը սնանկացման եզրին է, խնդրում են փրկել Վենետիկը, որովհետև լումայապոխները մեծ տոկոսով են փողը տալիս, և առևտուրը կանգները չի շարժվում տեղից, և ցածր տոկոսով Շահամիրյանները տալիս են դրամը, և Վենետիկը փրկվում է սրանկացումից, մի քանի տարի առաջ Վենետիկի համալսարանը հատուկ գիտաժողով արեց նվիրված Շահամիրյանների, որովհետև Վենետիկի ճակատագրի մեջ Շահամիրյանները մեծ դեր են կատարել, քանի որ կաթոլիկություն ընդունեցին, ժամանակի ընթացքում նրանք էլ ձուլվեցին, անետացան իրենց ժառանգները, 19-րդ դարի վերջին արդեն վերջացան, և իրենց սեփականությունը դարձավ ուրիշին է. Այս շենքի կողքին հիմա կա երկրորդ շենքը,
որը այնքան հաջող է գործ է գնում այս հյուրանոցի, որ երկրորդ շենքն է ստացավ Դանիելի անունը։ Դանիելի հյուրանոցի մուտքի մոտ կա Շահամիրյանների զինանշանը, մեծ զինանշան։ Եվ ճիշտ սրա դիմացն է, որ կա նավակայանը, որտեղից նավը գնում է դեպի Սուրբ-Ղազար, այսինքն շփոթել հնարավոր չէ։ Ներսում ամեն ինչ գրեթե նույն ձևով է մնացել, բացառությամբ հարմարությունները։ Վենետիկում իրավունք չկա որևէ բան փոխելու, որևէ քարտ փոխելու, միայն ներսում հարմարությունները, գեղեցիկ բաղնիքը եւ այլն ամեն շատ ընդդիր ժամանակակից ձևով է սարքված, բայց որմնանկարներ եւ այլ նույնիսկ գորգերը, որոնք փրված են այս մուտքն ու լոբին, այստեղ ձախի վրա գորգերն են մնացել, որոնք 200 տարվա գորգեր են, սրանք սենյակներն են, Շերիման են նրան կոչվում, Շերիման կամ Սերիման ընտանիք։ Սա Քադեի Քոնթի հյուրանոցն է, Շարիմանյանների պալատներից մի ուրիշ է։ Սա դեռ Քադեի Քոնթի հյուրանոցի սենյակներից է, որ նրա նկարներով ինչպես տեսնում ենք։ Եվ հայկական գորգերի տարածումը, որը տեղի է ունեցել մեր վաճառականների շնորհիվ, մեծ ընդունելություն է գտել Հոլանդիայում, Գերմանիայում, Իտալիայում եւ այլուր, եւ նկարչության մեջ, հատկապես գերմանական ու հոլանդական նկարչության մեջ, հայտնի նկարների մեջ մենք տեսնում ենք սեղանները ծածկված են գորգերով։ Այս գորգերի ուսումնասիրությունը երբեմն շատ տափակ եւ ծիծաղելի մտքեր են արտահայտում արևմտյան աշխարհի պրոֆեսորները, գորգի այսպես կոչված մասնագետները։ Գիտեք ինչ, գործներին չի գալիս ասել, որ սրանք հայկական կարող է լինել։ Ինչու? Որովհետեւ երբ որ գորգը պարսկական է համարվում, ավելի թանկ գնով է վաճառվում։ Բավական է ասել հայկական, որ գորգագործների ամբողջ բիզնեսը ցած է գնի։ Ուրեմն, եւ քանի որ հայ գորգի մած հրատարակված չի եւ ամբողջ արտահանված է դուրս ահռելի չափերով, մանավանդ վերջին 20 տարում ուղղակի կրելով կրեցին դուրս, դեպի դուրս Հայաստանից, կողոպտեցին Հայաստանը, մնացած գորգերն էլ տարան։ Ուրեմն գյուղերից եւ այլ տեղերից հավաքեցին, տարան դուրս։ Տեսեք, նշանավոր ուրեմն նկարիչների գործերին, Յան Վերմեերի աշխատանքներից է։ Հատկապես նկատվում է սա 17-րդ դարի միջև 70-ական թվականները, 80-ական թվականները։ Հայ Խոջաները նաև տպագրական գործի սկզբնավորողների կրնակին էին կանգնում և խրախուսում հայկական տպագրությունը Եվրոպայի տարածքում, տպարանները, որոնք ստեղծում էին եվրոպական տարբեր երկրներում, դրանք խրախուսում էին նաև հայ վաճառականների կողմից։ Հայ վաճառականները նաև Հնդկաստանում բավականին մեծ գործունեություն ունեցան, եկեղեցիներ կառուցվեցին, մանավանդ երբ որ 1700-ական թվականներից հետո քաղաքականությունը պարսից շահերի փոխվեց հայերի հանդեպ, հայերը սկսեցին մեծ չափով արտագաղթել Պարսկաստանից դեպի Հնդկաստան, և այսօր Ավստրալիայում ապրող հայերի նախնիները դրանք ճուղայեցիները, այսինքն ճանապարհը շարժվեցին Հնդկաստան, Հնդկաստանից գնաց մի մաս դեպի Չինաստան, քիչ մասը, ավելի գնացին դեպի Ինդոնեզիա և Ֆիլիպիններ, հետո այնտեղ շարժվեցին Ավստրալիա։ Եվ Մադրասի եկեղեցին է 1702 թվականի, այս գորգերը 1789-ի և 1792-ի այս տարիների գորգերը, որոնք պահվում են ոչ միայն մեր մայր տաճարի հավաքածուում, այլև կամ բրիտանական թանգարանում, 1791-ի սա գորգերից է, ուրեմն այս բոլոր գորգերը պարզ արվեստով են ստեղծված, բայց այս գորգերը ցույց են տալիս, թե ինչպիսի մեկենասական գործունեություն են ունեցել հայ վաճառականները։ Սա Օսկան Վերիջանյանի և Հակոբյան Վերիջանյանի ներկայացնող որմնանկարներ են, նկարիչ Մինասի գործն են դրանք, Վերիջանյանների ժառանգները դեռևս ապրում են, Պետրոս Վերիջանյանը հայտնի է իբրև Բեթխեհեմի, Մեյդանի Բեթխեհեմ կոչվող եկեղեցու կառուցող 1627-28 թվականներին, և այս մարդկանց բարի գործերը մնացել են իրենց ստեղծածի մեջ, մեր ժողովրդի հիշողության մեջ,
Ես միայն վերադարձնում եմ այդ հիշողությունը ձեզ եւ վերակենդանացնում դա։ Եվ ուզում եմ ավարտել մի զարմանալի վերջաբանով, որ Գերմանիայում մանավանդ շատ հետաքրքիր ընդունելություն գտավ, երբ վերջացրեցի, ասացի, որ 1750 թվականի մի փաստաթուղթ կա, որտեղ նշանավոր հայերի անուններն են, որոնք ապրել են Վենետիկում, իթիվս դրանց նաև իմ հիշատակած Ստեփանոս Շահումյանը, այդ նշանավոր ուրեմն հայերի մեջ կա մի անուն, Նորա Տունկի, Նորա Տունկյան, և կողքին գրված է Կազանովա, Կազանովա. Շնորհակալություն։ Հիշեցիք Շահամիրյան, Հնդկաստանի Շահամիր Շահամիրյանի աստիճան ջուրումին, որ